Bağlıyız des. Selim, ayrılmak ister. Bari Arravut, Yerevan'ı kentronit, Azgayin Joğovi mutki motit. Մենք մի քանի կամավորներով գիշերը անցկացրել ենք այստեղ ազգային ժողովի բակում մուտքի մոտ եւ խնդրել ենք որպեսի մեր հայրենակիցները այս ոչ թե խնդրել ենք այս ինչ որ խնդրանք չի այլ տեղեկացրել ենք որ առավոտից այս ժամից միանան մեզ գիշերակացի մասնակիցներին նստածույցի կարելի ասել մասնակիցներին որպիսի հասարակական աջակցությամբ հասարակական ճշմարտ ներքո մենք հանդիպումներ ունենանք ազգային ժողովի պատգամավորների հետ որպիսի առաջարկենք նրանց միանալուն վարչապետի պաշտոնից Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթացին ավելի շուտ իրենք նախաձեռնեն այդ գործընթացը, որովհետև դրա իրավունքը պատկանում է ազգային ժողովին։ Մեր այս խնդրանքին կամ տեղեկատվությանը, ինչպես միշտ, ամենապարտաճանաչը արձագանքել է Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը, և հիմա հատուկ սաղավարտներով, վահաններով, հատուկ միջոցներով ներքին զորքերի ստորաբաժանումները արդեն փակել են Բաղրամյան փողոցից դեպի ուրեմն Դեմիրճյան փողոց տանող ճանապարհները երկու կողմից ակնհայտորեն նպատակ ունենալով որպեսի խոչընդոտեն քաղաքացիների մուտքը ազատ երթևեկը Դեմիրճյան փողոցով որով հիմնականում ազգային ժողովի պատգամավորները այդ մուտքից մուտք են գործում ազգային ժողովի տարածք։ Իհարկե սա ապօրինի եւ անհամաչափ, անհամարժեք միջամտություն է, որին կարող է դիմակայել միայն հանրային մեծ ուժը։ Դրա համար ես ուզում եմ հիշեցնել մեր հայրենակիցներին, որ մենք հիմիկվանից հավաքում ենք ազգային ժողովի մուտքի մոտ ոչ մի ոստիկանական ուժ, ոչ մի այլ ուժ չի կարող ավելի զորեղ գտնվել, քան հայրենասիրության, ազգասիրության ուժը, և ոչինչ չի կարող մեզ հեռու պահել կամ կաշկանդել մեր օրինական գործողություններից և պահանջներից։ Սրանք իհարկե հուսահատության քայլեր են, որոնք ոստիկանությունը փորձի իրականացնել ըստ իր հնարավորությունների, բայց նրանց ուժնելը սահմանափակ, և հանրային մեծ ուժի դիմաց կարծում եմ, որ նրանք էլ են անպայմանորեն տեղի տալու, մենք դրան շատ հանգիստ ենք վերաբերվելու, մեր գործողությունները լինելու են խելամիտ, մենք նրանց այս պրովոկացիաներին հենց այնպես չենք տրվելու, չենք թողնելու, որպեսզի իրանք մեզ հենց այնպես զոհի կարգավիճակի վերածեն, մենք ուժեղ ենք, մենք ինտելեկտուալ, մենք ոչ թե իրանց այդ ֆիզիկական պայքարի ենք դուրս եկել, որ իրանք փորձեն ֆիզիկական ուժով մեզ հաղթել, այլ ինտելեկտուալ։ Իսկ այդ հարցում կարող է պատահի, որ ոստիկանության ուղիղ կեսը այս հանրահավաքի մեր ակցիաների մասնակիցներից թեկուզ մեկի կարողություններով ոչտված չլինի։ Նենց որ մենք վստահ մեր քայլերը իրագործելու ենք, մենք մեր նպատակներից չենք հրաժարվելու, անկախ դրանից, թե դա կլինի որ ժամի, մենք ամբողջ օրը կգտնվենք այստեղ ազգային ժողովի մուտքի մոտ, այնպես որ բոլորին սպասում ենք ցանկացած ժամի, ցանկացած մարդու ներկայությունը ցանկացած պահի արժեքավոր է, կարևոր է և ֆունկցիոնալ, և մեր գործողություններն էլ մեծապես պայմանավորված են լինելու այն հանրային աջակցության ուժով, որը մենք կստանանք։ Այս պահից սկսած արդեն մարդիկ հավաքվում են, և դուք էլ կարող եք տեսնել մարդկանց, որոնք հիմա հավաքվում են ազգային ժողովի մուտքի մոտ։ Հրավիրում ենք բոլոր զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներին, որովհետև մեր բոլոր գործողությունները, հնարավոր հանդիպումները դրանք նախատեսում է անցկացնել միայն հրապարակային ԶԼՄ-ների
ներկայացուցիչների մասնակցությամբ ուստի նրանց ներկայությունը լուսաբանման պատրաստակամությունը մեծ մեծագույն աջակցություն կլինի այս գործընթացի ճիշտ եւ արդյունավետ կազմակերպման համար։ Սկսում ենք մեր կարևոր օրը կարևոր նպատակադրումներով, ազնիվ, օրինական, ոչ մի գործողություն չկա, որ մենք կարող ենք չանել, եթե դա բխում է մեր պետության, մեր ժողովրդի շահերից, մեր հայրենիքը վտանգված է, այս վտանգի պահին մեր պետությունը ղեկավարում է հայ ժողովրդի ամենամեծ թշնամին, Նիկոլ Փաշինյանը, որին մեկ րոպե շուտ իշխանությունից վռնդելը, դա հաջողություն է, դա խաղաղության հնարավորություն է, դա պետության անվտանգության հնարավորություն է։ Մեր պայքարը դրան է միտված, եւ ես կարծում եմ, որ այդ պայքարում մենք ունենալու ենք մեզ հետ մեր կողքին հազարավոր, տասնյակ հազարավոր, հարյուր հազարավոր մարդկանց։ Այնպես որ սիրով բացում ենք բոլորին, դրանք ովքեր պատրաստում են գնալ դասի, կարող են միանգամից գալ Բաղրամյան 19-ը, ովքեր գնում են աշխատանքի, կարող են գալ Բաղրամյան 19-ը, եւ բոլորիս համատեղ ուժերով մենք կարձանագրենք այն հաջողությունները, որոնք հաջողություն են լինելու մեր պետության համար։ Սիրով սպասում ենք ձեզ, պատգամավորները հավանաբար այստեղ կգան ժամը 9-ից հետո, ազգային ժողովում այսօր նիստա հերթական, եւ նիստը մեկնարկելու է ժամը 10-ին, նշանակում է, որ պատգամավորները ազգային ժողովս են ժամանել ժամը 9-ի սահմաններում, եւ մենք փորձելու ենք նրանցից բոլորի հետ հանդիպումներ ունենալ եւ առաջարկել, որպեսզի նրանք նախաձեռնեն կամ միանան Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթացին։ Այսքանը, շնորհակալություն, օրվա ընթացքում նորից կլինենք կապի մեջ։